Առնվազն 40 մարդ է զոհվել Թուրքիայի հյուսիսում գտնվող Բարդին գավառի հանքում տեղի ունեցած պայթյունի հետևանքով։ Այս մասին հայտարել է Թուրքիայի ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուն։ Սոյլի թիվը ասել է 40-ի։ Այս պահին տուժածներին բուժօգնություն է ցուցաբերվում։ Լրագրողներին ասել է հանրապետության ՆԳՆ ղեկավարը։ Հեյհաբեր հեռուստալիքը ԲԿԿ-ով տեղի իշխանություններին հայտնել էր, որ 300 մետր խորության վրա գտնվող պայթյունի վայրում գտնվել է 115 բանվոր, նրանցից մի քանիսը տարհանվել է։ Թուրքիայի հյուսիսում գտնվող հանքավորում պայթյունի հետևանքով 49 աշխատող արգելափակված է, ասել են հանգապետ Նուրթաջ Արսլանը։